Այսօր ոստիկանության օրն է, ոստիկանության աշխատանքից գոհ եք։ Չեմ կարող ասել, չգիտեմ, ճիշտն ասած, միջին կարգ էլի 10, 0-ից 10 գնահատել եմ երևի 6-7։ Գոհ եմ։ Դե ամեն մարդ իր գործն անում, ինչ ասեմ։ Ոստիկանությունը իր գործը լավ է անում։ Նայ աստեղ։ Ընդհանուր առմամբ ոչինչ։ Այո։ Օրինակ, ինչերից եք գոհ, ինչպես եք առնչվել իրենց հետ։ Առնչվում են առումով, որ օրինակ դպրոցների մոտ միշտ հսկում են, անցումների մոտ միշտ կանգնում են, երեխաներին հսկում են։ Այդ առումով շատ գոհ եմ, որտեղ ապահով են էլի երեխաները անցումները անցնելուց։ Առավոտ միշտ կանգնած են։ Այսօր ոստիկանության օրն է, ոստիկանության աշխատանքից գոհ եք։ Բանից է գոհ չենք, տրանսպորտի մարդ։ Ոչինչ։ Չէ, շատ դժգոհ եմ։ Այլանդակություն ա այնտեղ ոստիկանություն։ Ոստիկանության չեմ շփվել, ճիշտն ասած, քրոջ։ Այսօր ոստիկանության օրն է։ Շատ ուրախ ենք, իրանց տոնը թող շնորհավորեմ։ Ոչ։ Չէ։ Որ մեկն ա լավ անում։ Որ լավ ըլի էս հալին կլնենք, հա։ Դու չգիտես։ Այո։ Ոչ, այդքան։ Օրինակ, ինչից եք դժգոհ։ Դե ոնց եղել է նույնը, մի ասենք պարեկային է, ես ի նկատի չունեմ ընդհանուր։ Պարեկայինից գոհ եք։ Դե այդքան չես շփվում հետ, նրա այդքան քեզ նեղություն չեն տալի։ Ոնց որ առաջվա ավտոտեսուչները այդքան նեղություն չեն տալի անիմաստ շատ դեպքերում, որ կասկածում եմ, էս եմ անում, կոնկրետ կամ հա կամ չէ։ Իհարկե, եթե վերևից պետպատվեր չկա։ Այ աղջիկ ջան, ոչ մի բանից էլ գոհ չեմ։ Օրինակ, ոստիկանության աշխատանքից ինչու գոհ չեք։ Ոչ մի բանից էլ գոհ չի կարող ինչ որ այն երկրում, որտեղ որ կարգ ու կանոն չկա, ինչ որ մի կառույց աշխատի հոյակապ, հնարավոր չի։ Ես ոստիկանության հետ չեմ առնչվում, դրա համար չեմ կարող ասել, բայց ինչ որ տեսնում ենք, երթևեկություն ա, էս ա, ոչ մի բանը կարգին չի։ Հենց որ Չեմ կարող ասեմ, էլի։ Չեք առնչվել։ Չէ, դեռ չեմ առնչվել, բայց դե ամեն բնագավառում էլ թերություններ կան, էլի, ոնց կարաս ասես, գոհ ենք։ Չէ, չեմ կարծում, որ լավ են անում, որովհետև օրինակ այն դեպքը, որ եղել էր բռնի ուժի գործադրման հետ կապված, երևի թե չեմ կարծում, որ համապատասխանում է իրանց նորմատիվներին։